Արա Փաշո, դու այդ կոմերից բլթծրիր, որ բոլոր մարդասպանները պետք է պատժվեն, ժողովրդիս թալանածը պետք է վերադարձվի։ Ես ժողովրդի հաշիվների հետ գործ չունեմ, իմ հաշիվները գիտեմ, պատրաստվի։ Ուրեմն 92 թվին, երբ որ ես Հայաստանից դուրս էի, կեղծելով փաստաթղթեր, մասնաթղթեր, չգիտեմ ինչ անելով, գողացան իմ 4-սենյականոց բնակարանը 16 կվարտալում ես 1։ Երբ որ դաշնակները կառավարության մաս կեղծվկայություններով ինձ դատի տվեցին Լոս Անջելեսում 2 տարի մնացի այնտեղ, ես ոչ մի ֆինանսական օգնություն, ոչ մի տեղից չունեի, ստիպված կոպեկներով վաճառեցի իմ ավտանիշի տունը, որպեսզի փաստաբանների դատական ծախսեր ու ֆլան հազար ու մի հարցեր լուծեմ, և պետականորեն ոչ մի աջակցություն իմ երկու իշխանությունների, Շվեդիայից ու Հայաստանից, պայմանավորված իրար հետ չեմ ստացել Միացյալ Նահանգներում, չնայած օրենքները պարտավորեցնում են երկու պետություններին գոնե մի անգամ հյուպատոսի այցելություն ու տեղեկա պարզապես տեղեկություն ստանալ, որը չի եղել։ Եվ դրանից այդ ընթացքում, 2 տարվա ընթացքում, կորուստներս բնակարանիս և ունեցվածքիս Շվեդիայում 99 թվականին մոտ 50,000 եվրոյի ներդրումս համակարգիչների սերվերների կերպով տրանսպորտային միջոցների Հայաստանում կրթական կենտրոն կերտելու իմ ծրագիրը թալանվեց, գործընկերներս բանտարկվեցին, հետապնդվեցին, իսկ այդ ընթացքում թալանվեց կազմակերպված նույն երկար ձեռքով Հայաստանից իմ կազմակերպությունը և բնակարանը հերթական Ստոկհոլմում։ Այդ ընթացքում Հայաստանում իմ վրա դրվեց կեղծ քրեական գործ, որի մանրամասներից դեռ ոչ մի իրավապաշտպան, ինչպես նաև լրագրող, չի փորձել հետաքրքրվել ու պարզել, ոչ էլ մարդու իրավունքի պաշտպանը, չնայած բոլորին դիմում արվել է։ Եվ մինչև այսօր այդ նույն երկար ձեռքով թալանվել են իմ հորտունը Հայաստանում և սեփականությունը այստեղ Շվեդիայում, դրամական միջոցները և կողքից բազում հանցագործություններ կազմակերպված Հայաստանի մասնաճյուղ ՖՍԲ-ի ԱԾՑ կոչվող կազմակերպության անմիջական միջամտությամբ։ Ես մի կես միլիոն եվրոյա մենակ որպես դեֆակտո կորուստ, բարոյական, հոգեբանական, ֆլան ֆստան և այլն բաները կողքից, ուղղորդված սպանության և անգամ իրական ֆիզիկական սպանության վերջի 2 տարում քանի փորձ, այս ամեն ինչին պատրաստվի մենակ իմ կողմից, Նիկոլ։ Մի 2 միլիոն մինիմում տենց մարդ կա Հայաստանում, որ թալանված է և սպանված է, իմ դեպքում անգամ կերպարի սպանության փաստ կա։ Եվ ամենակարևորը, Փաշո, դու այդ ամեն ինչին մասնակից ես հավասարաչափ, որովհետև հենց այդ պահին, երբ թալանվում էր, երբ նստացնում էին ընկերներիս, երբ ինձ նստացնում էին, ես ուղիղ քեզ ասում էի, Նիկոլ, լրագրող, կատարիր պարտականությունը, դեն ինչի համար դու գրանցել ես այդ քու թերթը, տեղեկատվություն տալ մարդկանց։ Դու կարիերա էիր անում, Փաշո, և զբաղված է իր իմ պեսներին, հարյուրավոր, հազարավորներին, սրբելով դուրս քաղաքական, իմացական, տեղեկատվական դաշտից, դու կազմակերպված հանցագործության մասնակից է իր ինքդ, մինչև այսօր ես, ու պատրաստվի թալանածը վերադարձվելու, հո, բլթոց չի, հայտարարել ես, արա,
Այդ տղա, փաշո։